լրատվական ռադիոն ներկայացնում է։ Ամենահետաքրքիրը համացանցում մայրենի լեզվով։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, սիրով ներկայացնում եմ մեր այսօրվա հյուրին։ Սկզբից շատ պարզ կներկայացնեմ, իսկ հետո ընթացքում դուք արդեն կհասկանաք, թե ինչի մասին ենք խոսելու։ Բանասիրության և աստվածաբանության դոկտոր Լեոնիդ Մացիխ։ Добрый день, здравствуйте, Алексей Леонидович. Շատ ուշագրավ հասարակական երևույթ՝ մասոնություն։ Կուզեի այսպես սկսեինք։ Այ մեր հասարակական ընկալման մեջ ինքը մասոն բառը մի տեսակ վիրավորական երանգ է կրում։ Այ ջուդամասոնները ոչնչացրեցին Ռուսաստանը և այլն։ Եվ ամեն ինչի մեղավորը իրենք են։ Մեր համաքաղաքացիներից շատերի ընկալման մեջ նրանք են բոլոր փորձանքների արմատը։ Ինչու՞ է այդպես։ Вот откуда это пошло? Я вам сейчас все расскажу. Հիմա ամեն ինչ կպատմեմ։ Հաղորդման ամբողջական տարբերակը հասանելի է միայն բաժանորդներին։ Բաժանորդագրության գործընթացը ձեզանից վայրկյաններ է խլելու։ Եթե հիմա մեր կայքում եք լրատվական.am-ում, ապա պարզապես սեղմեք բաժանորդագրվել կոճակը վերին աջ անկյունում։ Եթե YouTube-ում եք, մտեք խնդրեմ լրատվական.am/subscribe էջը, հղումը այս տեսանյութի տակ է նկարագրության մեջ։ Տարբերակ առաջին։ Ընտրեք մեկ ամսվա, կես տարվա կամ մեկ տարվա բաժանորդագրությունը, ապա սեղմեք բաժանորդագրվել կոճակը։ Համակարգը կխնդրի ձեզ ներկայանալ։ Լրացրեք ձեր անունը կամ որևէ ծածկանուն, մուտքագրեք ձեր էլեկտրոնային հասցեն և մի գաղտնաբառ հորինեք ձեզ համար։ Հաստատեք, որ ծանոթացել եք բաժանորդագրության պայմաններին և սեղմեք գրանցվել կոճակը։ Համակարգը ձեր իմեյլին փոքրիկ նամակ կուղարկի։ Բացեք այն և սեղմեք նամակի միջի հղումը, որը կվերադարձնի ձեզ մեր կայք, ապա սեղմեք շարունակել բաժանորդագրությունը կոճակը։ Համակարգը կտեղափոխի ձեզ էլեկտրոնային քարտային փոխանցումների տիրույթ, որտեղ ձեր քարտից փոխանցեք համապատասխան վճարումը ճիշտ նույն կերպ, ինչպես էլեկտրոնային այլ գնումների դեպքում։ Եվ բարի դիտում և ունկնդրում։ Տարբերակ 2։ Եթե բանկային քարտն օգտագործել չեք ուզում, e-banking-ով կամ ձեր մոտակա բանկից փոխանցեք գումարն ահա այս բանկային հաշվին։ Մեկ ամսվա համար 990, կես տարվա համար 5500, մեկ տարվա համար 8800 դրամ։ Սկրինշոթ արեք e-banking-ի վճարման անդորրագիրը, լուսանկարեք կամ սքան արեք բանկային չեկը, ընտրեք այդ JPEG ֆայլը բրաուզերի միջոցով, ապա սեղմեք ներբեռնել կոճակը։ Այստեղ էլ համակարգը կխնդրի ձեզ գրանցվել՝ անուն, ազգանուն, իմեյլ, որևէ գաղտնաբառ և այլն, ու 24 ժամվա ընթացքում ձեր իմեյլին կուղարկի բաժանորդագրության ակտիվացման կոդը։ Տարբերակ 3։ 24 ժամվա ընթացքում բաժանորդագրության կոդ ստանալու համար կարող եք նաև պարզապես ուղարկել փոխանցման JPEG-ը support@լրատվական.am հասցեով։ Տարբերակ 4։ Լրատվական ռադիոյի մուլտիմեդիա հարթակի բաժանորդագրային քարտերը վաճառվում են Հայփոստի Երևան քաղաքի բոլոր բաժանմունքներում։ Մտնում ենք լրատվական.am, սեղմում բաժանորդագրվել կոճակը, քարտի վրա զետեղված կոդը մուտքագրում ահա այստեղ, ապա սեղմում ակտիվացնել կոճակը։ Տարբերակ 5։ Եթե Հայաստանի Հանրապետության տարածքում եք, կարող եք օգտվել մեկօրյա SMS Express բաժանորդագրությունից։ Ուղարկեք 1065 թիվը 2500 համարով և ձեր համարին ստացեք պատասխան SMS-ը մեկօրյա բաժանորդագրության կոդով։ Մեկ SMS-ի արժեքը 220 դրամ է։ Ինչ են ստանում հայկական առաջին վճարովի լրատվամիջոցի բաժանորդները։ Որակյալ, տարբերվող, իրապես ազատ և անկողմնակալ մեդիա կոնտենտ, որն արտադրվում է հենց իրենց ֆինանսական օժանդակությամբ, ուստի զերծ է քաղաքական ու տնտեսական շահեր ներկայացնող զանազան խմբերի ազդեցությունից։ Ստանում է այդ կոնտենտը իր ուզած ժամին և իր ուզած ձևաչափով սպառելու հնարավորություն, դիտելու HD որակով, լսելու այն կամ ներբեռնելու աուդիո տարբերակները։ Եթե դեռ չունեք մեր մոբայլ հավելվածներն, ապա անպայման ներբեռնեք դրանք։ Համեցեք լրատվական.am/app և Android-ի և iOS-ի հղումներն այնտեղ են։ Եթե ինչ-որ բան բաց ենք թողել կամ բաժանորդագրվելուց առաջ լրացուցիչ հարցեր ունեք, զանգահարեք 011 28 00 00 հեռախոսահամարով։ Եթե Հայաստանում չեք, +3 74 11 28 00 00։ Վստահ եղեք, որ մեզ որևէ բան այդքան չի ուրախացնում, որքան ներկա և ապագա մեր բաժանորդների հետ շփումը։ Մենք միանգամայն հասկանում ենք, որ բաժանորդագրային վճարովի լրատվամիջոցի գաղափարը մեր երկրի համար մի փոքր նոր և անսովոր է, բայց և այնպես վստահ ենք, որ մենք իբրև ազգ ու հասարակություն այնքան հասուն ենք, որ լիովին գիտակցում ենք դրա անհրաժեշտությունը։ Իսկ հիմա մենք պատրաստվում ենք ձեր ժամանակից ևս մի քանի րոպե խնդրել, որպեսզի վերջնականապես կարողանանք բացատրել, թե ինչու ենք ընտրել հենց այս մոդելը։ Օրվա ընթացքում մենք տերաբայտերով ինֆորմացիա ենք սպառում։ Բացարձակապես անվճար։ Իսկ երբևէ մտածել եք, թե ով է վճարում ձեր դիտած եւ ունկնդրած հաղորդումների կամ ընթերցած հոդվածների համար։ Չէ՞ որ ցանկացած բան, առավել եւս ինֆորմացիան, գին ունի։ Կան գովազդատուներ, որոնք իրենց ապրանքը գովազդելով ոչ ուղղակիորեն վճարում են իրենց քաղաքական նպատակները տեղ հասցնելու համար։ Դա միշտ եղել է, մունետիկին աշխատավարձ տվողը ինքն էլ իր կարծիքը եւ կամքը թելադրում է հասարակությանը։ Այսօր ձեր փոխարեն վճարում են խոշոր գովազդատուները, մեծ բիզնեսը, որը մեր երկրում հաճախ նույն ինքը մեծ քաղաքականությունն է։ Դե լրատվամիջոցների մի մասն էլ, ինչպես գիտեք, հենց այդ նույն մարդկանց էլ պատկանում է։ Ձեր դիտած, ունկնդրած, ընթերցած մեդիա կոնտենտի համար վճարողների առնվազն մի մասին դուք անգամ երթուղայինում ձեր տեղը ստանալ թույլ չէիք տա։ Եթե կա մի խոշոր գովազդատու կամ մի խոշոր քաղաքական կառույց, գործիչ, որը հիմնական ֆինանսավորողն է, ապա բնականաբար նա պետք է թելադրի իր ճշմարտությունը, ով վճարում է, նա էլ պատվիրում է։ Բայց սա ճշմարտության միայն մի մասն է, որովհետև այն ընթացքում, երբ դուք ուշադրությամբ սպառում եք առանց առքուվաճառքի, բացարձակապես անվճար ձեզ հասած պրոդուկտը, հենց այդ պահին իրականում առքուվաճառք է տեղի ունենում։ Դուք իհարկե ոչինչ չեք գնում, գնում են ձեզ, որովհետև գովազդային բիզնես մոդելով գործող մեդիայի վաճառած ապրանքը լսարանն է, մարդիկ։ Օրինակ, X հեռարձակողը Y գովազդատուին Z գնով վաճառում է A քանակությամբ կին, B քանակությամբ տղամարդ, որոնց C տոկոսը ունի բարձրագույն կրթություն, D տոկոսը զբաղված է մասնավոր սեկտորում, իսկ E տոկոսն, ասենք, թոշակառուներ են։ Կարելի է իհարկե շարունակ դժգոհել լրատվամիջոցների որակից, բայց այս պարագայում բարձրաձայն արտահայտվելու ձեր իրավունքն էլ մի փոքր կասկածելի է։ Չէ՞ որ գնորդը դուք չեք։ Հակառակը, ձեզ են գնում։ Գովազդը իր մեջ մի սպառնալիք ունի, նա քանակից է կախված։ Իսկ ակնհայտ է, որ բավականին դատարկաբան ֆիլմեր կարող է շատ ավելի մեծ քանակությամբ հանդիսատեսեր ունենան, քան լուրջ հաղորդումները, բայց սա չի նշանակում, որ պիտի անընդհատ ընդառաջ գնաս այդ քանակությանը եւ հաղորդումների որակը գցես։ Մի բան, որը ցավոք սրտի ավելի հաճախ նկատելի է։ Բայց սա էլ ամբողջ ճշմարտությունը չէ։ Իրականում ձեզ գնում են ձեր իսկ փողով։ Պետք է հասկանալ, որ գովազդատուն իր գրպանից չի տալիս այդ գովազդի գումարները։ Միևնույն է, վճարում է ընթերցողը։ Այն մարդը, որը այդ գովազդի գերին է դառնում։ Տան համար առևտուր անելիս խանութում թողած, ասենք, 10,000 դրամից մոտավորապես 1500-ը լրատվամիջոցներինն է։ Արտադրողը կամ ներմուծողը այդ հավելավճարն ուղղակի գումարում է մեծածախ գնին, Ladies and gentlemen, and warm welcome to որպեսզի հետո այդ գումարով X հեռարձակողից գնի Y կրթությամբ, Z տարիքի, A քանակությամբ կին և տղամարդ։ Սա է։ Մենք լրատվամիջոցներս ոչ թե լավը չենք, այլ ձերը չենք, որովհետև հենվում ենք մարդկանց ու կազմակերպությունների վրա, որոնց շահերը միշտ չէ, որ համընկնում են ձեր շահերի հետ։ Եթե հնարավոր լինել ստեղծել մոդել, երբ որ սպառողը ուղղակիորեն կարողանար մասնակցել նաև ալիքի ուղղակի ֆինանսավորմանը, դա շատ ավելի արդար հարաբերություններ է ստեղծում և արանքից դուրս է գալիս ինչ-որ մեկը, որը պարազիտություն է անում այդ համակարգի վրա։ Լրատվական ռադիոն ուզում է լինել ձեր լրատվամիջոցը, որտեղ վաճառող, ապրանք, հաճախորդ համակարգում լսարանը ոչ թե ապրանքն է, այլ հաճախորդը։ Իմ հաղորդումները իրենց մեջ որոշակի քաղաքական երանգավորում ունեն։ Հետևաբար շատ կարևոր է ունենալ անկախ կարգավիճակ։ Անկախ կարգավիճակը տարբեր բաների վրա է խարսխվում, որոնցից մեկը նաև ֆինանսական անկախությունն է։ Բնականաբար բաժանորդագրային ձևը դրա ուղիներից մեկն է։ Հասարակական կարծիք ուսումնասիրելու փոխարեն մենք ուսումնասիրելու ենք բաժանորդային վճարների կառուցվածքը և ծրագրային քաղաքականությանը վերաբերող հետևություններն անելու ենք հենց այդ կառուցվածքից։ Գովազդային մոդելով աշխատող լրատվամիջոցի նպատակը գովազդատուին դուր գալն է։ Մենք ուզում ենք դուր գալ ձեզ։ Եվ դրանով իսկ ստեղծվում է ընտանիք, այսինքն համախումբ մարդկանց, որոնք կիսում են այդ լրատվամիջոցի գաղափարները։ Հասույթի 30%-ը ստանալու է ձեր դիտած հաղորդման հեղինակը, որպեսզի ուղղի այն իր կարծիքով հասարակական ամենասուր խնդրի լուծմանը։ Ես նայում Հայաստանը, որը վաղն է գալու։ Մենք ուզում ենք լինել այդ վաղվա Հայաստանի իրապես հանրային լրատվամիջոցը։ Արժեքավոր կոնտենտ, խոսքի ազատության սկզբունքորեն նոր մակարդակի երաշխիքներ և հասարակական խնդիրների ուղղակի լուծում։ Դառնալ վաղվա լրատվամիջոցը առանց վաղվա օրվան սպասելու։